Հարգելի գործընկերներ, քանի որ խոսեցինք տնտեսության դիվերսիֆիկացիայի մասին, պիտի արձանագրեմ, որ վիճակագրության կոմիտեն հրապարակել է սահմանված ժամկետում այս շաբաթվա սկզբին տնտեսական ակտիվության ցուցանիշները եւ պետք է ուրախությամբ արձանագրենք, որ 2026 թվականի հունիսին 2025 թվականի հունիսի համեմատ տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել է 7.7%-ով։ Այսինքն մենք ունենք բավականին լավ տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Իհարկե առաջատարը շարունակում է մնալ շինարարությունը եւ ծառայությունները եւ նաեւ արդյունաբերությունը բավականին լավ վիճակում է։ Նույնը վերաբերվում է, ավելի լավ ցուցանիշներ ունենք արդեն հունվար-հունիս կտրվածքով, տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.9%, արդյունաբերության աճը 10%, 18%, շինարարությանը 124% եւ ծառայություններինը, ներողություն, 24%, 10% եւ ծառայությունները 11% ակտիվության ցուցանիշը աճել է։ Իհարկե գյուղատնտեսության ոլորտում ունենք որոշակի խնդիրներ, բայց էլի եմ ասում, ես ուզում եմ հիշեցնել, որ երկար ժամանակ նաեւ մենք գյուղատնտեսությունում առանց այս մեր ընթացիկ խնդիրների մենք ունեինք նույն որոշակի նվազման պրոցեսները եւ այդ ամեն ինչը կապված էր առաջին հերթին գյուղատնտեսության տեխնոլոգիաների հետ, այն ինչի մասին քիչ առաջ խոսում էինք, բայց տնտեսական ակտիվությունը բավականին լավ է Հայաստանի Հանրապետությունում։ Պետք է արձանագրել նաև, որ մենք ըստ էության զբոսաշրջության տեսակետից ռեկորդային ուղեծրի մեջ ենք եւ մեծ է հավանականությունը, հաշվի առնելով նաև առաջիկայում սպասվող COP17 համաժողովը, մեծ է հավանականությունը, որ 2026 թվականին մեր զբոսաշրջության թվերը կլինեն բացարձակ առավելագույնը Հայաստանի պատմության մեջ։ Եւ նաև շատ կարևոր լուր ունենք, որը երեկ հրապարակվեց, իսկ լուրը հետևյալն է, ես ամբողջությամբ կընթերցեմ։ Moody's վարկանիշային գործակալությունը 2026 թվականի հուլիսի 28-ին, կարևոր է ամսաթիվը, հրապարակել է Հայաստանի Հանրապետության սուվերեն վարկանիշի վերաբերյալ իր որոշումը, որով Հայաստանի սուվերեն վարկանիշի հեռանկարը վերանայվել է կայունից դրականի, իսկ երկարաժամկետ սուվերեն վարկանիշը վերահաստատվել է BA3 մակարդակում։ Moody's-ը վարկանիշի հեռանկարի փոփոխությունը պայմանավորում է հետևյալ հիմնական գործոններով. Աշխարհքաղաքական եւ քաղաքական ռիսկերի նվազում, պայմանավորված Ադրբեջանի հետ լայնածավալ ռազմական բախման հավանականության նվազմամբ, Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացով, արտաքին գործընկերների դիվերսիֆիկացմամբ եւ ներքաղաքական կայունությամբ։ Իմիջիայլոց, էս շատ հետաքրքիր դիտարկում է, փաստորեն մենք ներքաղաքական կայունություն ունենք, վրեքներս խաբար չկա, մինչդեռ միջնաժամկետ տնտեսական աճի բարելավված հեռանկարներ 2026-2027 թվականներին ակնկալվում է 5-ից 5.5% տնտեսական աճ, որը կպայմանավորվի ներքին պահանջարկի կայունությամբ, ներդրումների աճով, ծառայությունների ոլորտի շարունակական զարգացմամբ եւ պետական ծախսերի ընդլայնմամբ։ Տնտեսության կառուցվածքային ներուժի ուժեղացում, պայմանավորված ներդրումների աճով, հատկապես տեխնոլոգիական եւ ենթակառուցվածքային ոլորտում, տնտեսության շարունակական դիվերսիֆիկացմամբ եւ արտադրողականության բարձրացման հեռանկարներով։ Հիմա այս ամեն ինչից ամենակարևորը հետևյալն է։ Ես հիշում եմ 2018 թվականից ի վեր, իհարկե բացի հասկանալիորեն 2020 թվականը, երբ որ մենք արձանագրում էինք տնտեսական աճերը ամեն տարվա, որոնք բավականին բարձր էին, հիմնական հարցը, որ վերլուծաբանները, երբեմն քննադատները, բայց մենք էլ մեր քննարկումներում դրում էր հետևյալը. լավ, այս տնտեսական աճերը ինչքանով են եւ այս ակտիվությունը ինչքանով է մեծացնում, ուժեղացնում մեր տնտեսության պոտենցիալը, որովհետեւ դա է ամենակարևորը, այսինքն, եւ շատ կարևոր է, որ միջազգային հեղինակավոր վարկանիշային ընկերությունը արդեն իսկ ինքը արձանագրում է, որ Հայաստանի տնտեսության ներուժը ուժեղացել է, եւ սա կարեւոր արձանագրում է։ Բայց սա քաղաքական նարատիվի մասն է կամ ես ուզում եմ հասկանալ, ինչ է նշանակում հեռանկարը վերանայվել է կայունից դրականի եւ ինչ է նշանակում BA3։ Կենտրոնական բանկի նախագահի տեղակալը գուցե համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Նախ նշեմ, որ Moody's-ից առաջ Fitch եւ Standard & Poor's ընկերությունները արդեն դրական էին դարձրել հեռանկարը։ Ներեք, այդ ե՞րբ։ Այս տարվա սկզբին ու ու ամռան սկզբին։ Մեկը տարվա սկզբին, հա, երկուսն է բարձրացրել էին, դե տարբեր օրացույցներ ունեն այդ ընկերությունները իրենց գործողությունների կատարման, հեռանկարը դրական։ Այսինքն երեքի դեպքում էլ հեռանկարը դրական է։ Այո, հեռանկարը դրական դարձնել նշանակում է, որ գործակալությունը դիտարկում է երկրի վարկանիշի բարձրացում։ Ինքը ուսումնասիրում է մակրո թվերը, այլ թվերի է նայում։ Իսկ ի՞նչ է նշանակում երկրի վարկանիշի բարձրացում։ Այսինքն մենք գիտենք ինչ է նշանակում կուսակցության կամ քաղաքական գործչի վարկանիշի բարձրացում կամ իջեցում գործնականում դա։ Իսկ երկրի վարկանիշի բարձրացում դա ի՞նչ է նշանակում։ Պարոն վարչապետ, սուվերեն վարկանիշը առաջին հերթին դա կառավարության վարկանիշն է եւ ֆինանսական կազմակերպությունները, որ վարկավորում են Հայաստանի կառավարությանը, ուշադրություն են դարձնում այդ վարկանիշին։ Ինչքան վարկանիշը Այսինքն դա նշանակում է վարկանիշը ինչքան բարձր է, Հայաստանի բիզնեսը եւ պետությունը հնարավոր վարկավորման տոկոսները ավելի ցածր կլինեն։ Հենց այդպես, բնականաբար խարիսխը դա երկրի կառավարությունն է եւ սուվերեն վարկանիշը, ու կառավարությունը ավելի ցածր տոկոսադրույքներով է կարողանում ֆինանսավորել պարտքը, դրանից ածանցված արդեն ֆինանսական կազմակերպությունները եւ իրական հատվածը։ Ներողություն եմ խնդրում, որովհետեւ մարդկանց հետ հաղորդակցության ժամանակ, օրինակ, մարդիկ շատ խոսում են բանկային տոկոսների մասին։ Բայց այստեղ այդ պրոցեսը պետք է հասկանալ, որ նաեւ մեր շատ բանկեր իրանք նաեւ ռեսուրսներ են ներգրավում միջազգային շուկայից եւ Հայաստանում վարկավորում են։ Այսինքն իրանք որոշակի տոկոսով դրսից վերցնում են եւ այդ տոկոսը, ինչպես դուք ասում եք, խարիսխային, այդ տոկոսի վրա շահույթի մարժա են ավելացնում եւ դրանով ձևավորում է եւ էլի գործոններով ձևավորում է մեր ներքին տոկոսը։ Հիմա ինչքան մեր վարկանիշը բարձրանում է, մեր սուվերեն վարկանիշը, մեր խարիսխային բազային տոկոսը երկրի եւ կազմակերպությունների համար նվազում է, այդտեղ շանս է առաջանում, որպեսզի բիզնեսին եւ քաղաքացիներին տրվող տոկոսները ավելի ցածր լինեն եւ միջայլոց առաջիկայում մենք նաեւ այս թեմայով Կենտրոնական բանկի, կառավարության դեռ պայմանավորվել ենք, որ էլի կաշխատենք։ Ճիշտ եմ մեկնաբանում։ Այո, պարոն վարչապետ, բայց մի պարզաբանում մտցնեմ, ինչքան Հայաստանի վարկանիշը բարձր է, այնքան Հայաստանի տոկոսադրույքները ցածր են համեմատաբար միջազգային շուկայի տոկոսադրույքներին։ Այսինքն խարիսխը, գլոբալ խարիսխը դա Ամերիկայի Միացյալ Նահանգների տոկոսադրույքներն են, որոնք իրենց հերթին այս պահին մաքսիմալ պատմական բարձր մակարդակների վրա են։ Եթե ամերիկյան կառավարությունը ներգրավում է շուկայից այս պահին 4.5%-ով, այդքան բարձր է ներգրավում, որտեղ գլոբալ տոկոսադրույքները բարձր են տարբեր պատճառներում։ Հայաստանը ընդամենը մոտ 1.5-2% դրանից ավել է ներգրավում։ Դա պատմական փոքր թիվ է, որ մենք կարողանում ենք այդքան էժան ներգրավել։ Միջազգային տոկոսադրույքներից էլ ենք էլի մենք կախված, բայց մեր կոնկրետ երկրի առանձնահատուկ ռիսկը նվազագույն մակարդակների վրա է պատմական։ Խնդրեմ, պարոն Պապյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նաև ավելեմ, որ գործակալությունը նաև ոչ միայն հեռանկարը դրական է գնահատել, այլ նաև նշել է թե ինչ գործողություններ են մեզանից ակնկալվում, որպեսզի այդ պրոցեսը ըստ էության տեղի ունենա եւ մեր վարկանիշը բարձրանա։ Մասնավորապես նշված է, որ առկա արդեն իսկ կատարված բարեփոխումների շարունակականություն, տարածաշրջանային կայունության ամրապնդում, արտահանման եւ գործարար միջավայրի շարունակական բարելավում, ներքին կապիտալի շուկայի խորացում եւ պարտքի սպասարկելիության պահպանում։ Այսինքն այս գործոնները եթե մենք շարունակենք անել կամ լավարկենք, ապա կգնանք արդեն ավելի ավելի բարձր վարկանիշի, ինչը իհարկե մենք կանենք, բնականաբար կանենք եւ առաջիկայում այդ ծրագրի մասին ավելի մանրամասն խոսելու առիթ կունենանք։